Գլուխ 194. Հոսյան խարույկ է վառում։ Երբ արքայի ուղարկած մարդիկ վերադարձան և նրան հաղորդեցին Օղդա մարգարեի պատասխանը, նա իր մոտ հավաքեց Հուդայի երկրի և Երուսաղեմի բոլոր ծերերին, գնաց տիրոջ տուն։ Հոսյա արքան նրանց համար ընթերցեց տիրոջ տանը գտնված օրենքի գրքի բոլոր խոսքերը։ Արքան տիրոջ առջև ուխտեց, որ կընթանա նրա ճանապարով, ամբողջ հոգով ու էությամբ կպահի նրա պատվիրանները, կկատարի օրենքի գրքում գրված պատգամները։ Արքան հրամայեց քեղկիա քահանայապետին, քահանաներին ու դռան պահապաններին, որ տիրոջ տաճարից դուրս բերեն կուրքերի համար պատրաստված իրերը։ Նա դրանք այրեց Երուսաղեմից դուրս գտնվող Կեդրոնի ձորում և մոխիրը տարավ Բեթել։ Նա այրեց քրմերին, որոնց այդտեղ հաստատել էին Հուդայի արքաները, ինչպես նաև նրանց, որոնք խնկարկում էին Արեգակին, Լուսնին, Աստղերին։ Արքան Երուսաղեմից հանեց և Կեդրոնի հեղեղատում այրեց Աստարոթի կուրքերը։ Նա քարուքան դարեց Իսրայելի արքաների կառուցած բոլոր մեհյանները, ուր քրմերը խունգ էին ծխում։ Արքան ջարդ ու փշուր արեց Բեթելի բարձունքներում գտնվող զոհասեղանը, որը պատրաստել էր Հերոբովամը։ Հոսյայի նախորդներն անտեսել էին տիրոջ զատկի տոնը, որովհետև ուրիշ աստվածներ էին պաշտում։ Նա վերահաստատեց զատկի տոնը, այն օրվա հիշատակությունը, երբ հրեաները ազատվեցին Եգիպտոսի գերությունից։ Արքան պատվիրեց ամբողջ ժողովրդին ասելով. «Կատարեցեք մեր Տեր Աստծու զատկի տոնը, ինչպես որ գրված է այս օրենքի գրքում»։